Միայն այն քահանաներին, որոնց, այո, այո, ինքը ոչ թե համոզում, այլ ասում են։ Հա, համոզել չէ։ Ուրեմն ոչ թե համոզում են, ժողովրդի մեջ, ապրես, ապրես, ճիշտ ես ասում։ Հիմա մարդ եկել է, ուզում է մտցնի այդ հոգևոր Ով այդ մեր մարդը։ վարչապետը։ Ձեր վարչապետը այդ մարդը չի։ Մարդը հոգևոր կյանքը Դու չես տեսել, մեր ժողովուրդը տեսել է։ Ճիշտ ենք տեսել։ Մենք ձեզ փողը մեզ Իմ ծուխը էստեղ է, բայց ծուխը Ծուխը ձեզ փողը մեզ։ Դուք ետ եկել եք։ Հանգիստ։ Դրա համար պետք է հոգևոր կյանքը արմատախիլ արվի։ Նզովյալ, գնա այն կողմ։ Նզովյալ։ Ո՞վ է նզովյալ։ Գնաս կտենաս հերթով ոնց է թաղում հարազատներից, գնա։ Գոռը, ումն են թաղում։ Գնա կտեսնես։ Գնա նզովյալ։ 50 հազարնոց թաղում անող։ Գնա ստեղից։ Գնա ստեղից։ 50 հազարնոց թաղում անող։ Ապա ցույց։ 100 հազարով կնուք քարողներ, արա, դուք էդ եք։ Ինչ ոստիկանություն դուք քեզի տանի առաջին, արա։ Հանգիստ մի հատ։ Տեսան։ Առաջինը դու քեզի քեզ տանի։ Գնա ստեղից։ Կեղտոտ մեկ, ամենակեղտոտ նրանց ով դու ես։ Գնա ստեղից։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք, որ պատարագանում Հոգևոր կյանքը Անիծյալ։ Դուք տեսաք հոգևորականների, հոգևորականի վրա էր հարձակում, հետո մեր։ Հավաքեք դրան, դրան մեղք է, դուք եք լրիվ կործանվելու։ Մենք աշխարհական ենք, եկեղեցական ենք։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը ու նրանք ովքեր պղծել են հանես դուրս, գնա։ Դու ես եկել էստեղ, սա իմ տունն է։ Դու ես մտել էդեղ։ Հայ ժողովրդի առաքելական եկեղեցի։ Բարև քեզ առաքելական։ Աստված թող բերի քո դեմը։ Դուք չփորձեք ստեղ հարցազրույց տալ։ Դավաճան։ Գնա այստեղից։ Դավաճան։ Գնա այստեղից։ Կկանչեք դեռ թաղումից հերոնց։ Տեր Նշան, Անունդ մի տուր։ Անունդ մի տուր։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք,